Բարև ձեզ, օգտվելով արձակուրդիս օրերից, ես մի քիչ քաղաքում այդպես որոշել եմ քայլել. Այսօր նաև մեր գործընկերները ինձ հուշեցին, որ Աբովյան 32 հասցեում հուշարձան շենքում անօրինական միջամտություն է տեղի ունենում. Սա շատ բնորոշ և հատկանշական պատմություն է. Այս շենքը, որը գտնվում է Աբովյան, ինչպես ասացի, 32 հասցեում, Մոսկովյանի Խաչմերուկից մի քիչ ներքև, հա, մեր ամենապահպանված, կարելի ասել, հատվածներից և ամենահաճելի զբոսանքի համար հատվածներից մեկն է թերևս, իսկ այս շենքը շատ ունիկալ ճարտարապետության շենք է, այս հատվածում, որը նաև պաշտպանված է որպես հուշարձան։ Այս հատվածում 18 թվականին մարդիկ շինթուր, չգիտես ինչպես, թույլտվություն էին ստացել, 18 թվից առաջ ներողություն, թույլտվություն էին ստացել դուռ բացելու, տեսեք հակառակ կողմը, թե ինչպես պետք է լիներ դուր բացելու, հավանաբար տնտեսական նպատակներով օգտագործելու համար 18 թվականին այդ որոշումը քաղաքապետարանը կասեցրել է և կառուցապատողը արդեն կասեցման որոշումը վիճարկել է դատարանում, չհամաձայնելով դրա հետ։ Դատարանը վերջերս, առաջին Ատյանի դատարանը բավարարել է հայցատուի, այսինքն այս կառուցապատողի հայցը, պահանջը, բայց քաղաքապետարանը բողոքարկել է վճիռը վերաքննիչ դատարանում, այսինքն մենք այս հարցով օրինական ուժի մեջ մտած դատավճիռ չունենք, այսինքն այստեղ որևէ գործողություն անելը հակաօրինական է, բայց մենք տեսնում ենք, որ այստեղ շարունակվում է աշխատանք անել, ինչպես պատի քանդումն է ավարտին հասցվել, այնպես էլ այս աստիճաններն են տեղադրվել, իդեպ երկրորդ արդեն անգամ, մի անգամ տեղադրելուց հետո քաղաքապետարանի հողի վերահսկողության վարչության աշխատակիցները դրանք ապամոնտաժել էին, հիմա կարծում եմ շատ վերջերս է սարվել, նույնիսկ վերջնական չեն էլ դրվել, տեսեք այստեղ ամրացված չեն սալիկները, ես կարծում եմ, որ ես իհարկե հիմա կտեղեկացնեմ քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչությանը և իրենք արդեն իրենց լիազորություններից բխող գործողություններ կանեն և այստեղ նաև հատկանշական են նաև, որ կա այս թեմայով քրեական գործ հարուցված էլի քաղաքապետարանի հաղորդման հիման վրա, շատ ցավալի է, շատ ափսոսում եմ նախ, որ չգիտեմ ես կառուցապատողի անունը, օրինակ խախտի, որտեղ կարելի էր բարձրաձայնել, ինչպես ասում եմ, ազգը պետք է իր հերոսներին ճանաչի, և շատ ցավալի է, որ այսպիսի համառություն է դրսևորվում մեր օրենքի խախտման արցերում։ Տերևս ասկանում։ Որ գալիս էին։